Սեպտեմբերի 20-ին Երևանում տեղի կունենա Armenian Business Forum 2022 ամենամյա գործարար երկրորդ համաժողովը։ Տարածաշրջանում առաջատար բիզնես միջոցառումը կազմակերպվում է Հայ գործարարների ասոցիացիայի նախաձեռնությամբ և Դաշիր ընկերությունների խմբի աջակցությամբ։ Armenian Business Forum 2022-ի գործընկերն է Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարությունը։ Համաշխարհային տնտեսական մարտահրավերների դարաշրջանում Հայաստանի դերը որպես Եվրոպայի և Ասիայի միջև կամուրջ։ Armenian Business Forum 2022-ը կառուցում է այդ կամուրջը։ Երկխոսության փորձի փոխանակման, ջանքերի համախմբման և նոր տնտեսական իրականության պայմաններում մենք ստեղծում ենք երկրների միջև կայուն գործընկերություն։ Խոշոր բիզնեսի շուրջ 500 ներկայացուցիչներ աշխարհի 26 երկրներից, հեղինակավոր դեմքեր, անվանի հյուրեր, բիզնես միջոցառումների բազմաբնույթ շարք, կլոր սեղաններ, պանելային քննարկումներ։ Armenian Business Forum 2022 ժամանակն է գործել հանուն նպատակի, հանուն գաղափարի, հանուն բարորության։ Գալով նորից սեպտեմբերի 20-ին սպասող Երևանյան ֆորումին, այսպիսով ինչ է սպասում սեպտեմբերի 20-ին և որն է լինելու լավագույն արդյունքը արդեն Երևանյան համաժողովի։ Նախ ասեմ, որ Armenian Business Forum-ը, հայկական բիզնես համաժողովը այս տարի շատ ավելի մեծ մասշտաբով կանցկացվի։ Այս տարի մեր համաժողովի գործընկերն է Հայաստանի Էկոնոմիկայի նախարարությունը, որի համար մենք ևս շնորհակալ ենք, քանի որ տեսնում ենք, որ համատեղ աշխատանքի շնորհիվ կարող ենք ավելի բարձր արդյունքների հասնել։ Այս տարի մենք ուզում ենք ևս մեկ անգամ շեշտել Հայաստանի Հանրապետության դերը այս դժվարին տնտեսական իրավիճակում որպես Եվրոպայի և Ասիայի միջև համագործակցության կամուրջ։ Փորձել ենք ներգրավել շատ լուրջ համաշխարհային ճանաչում ունեցող տնտեսագետների, անունները ևս հիմա չեմ ուզում նշեմ, կարծում եմ մենք դեռ կհանդիպենք սեպտեմբերի 20-ի առիթով, և ներկայացնենք և ապացուցենք, որ Հայաստանը երկխոսության շատ լավ հարթակ է բիզնեսի ոլորտում։ Կլինեն շուրջ 3 կլոր սեղաններ Հայաստանի տնտեսության, ինովացիոն զարգացումներին նվիրված, ֆինանսական ամբողջ սեկտորին նվիրված, և ուզում ենք, որ Armenian Business Forum-ը դառնա երկրի գլխավոր բիզնես ֆորումը, որտեղ կբարձրացվեն և լուծում կստանան մի շարք տնտեսական հարցեր։